Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ այն հարցերը, որ ուղղել եմ պարոն Քթոյանին, մի փոքր բացենք այդ խնդիրները եւ ի վերջո հասկանանք ինչ գործիքակազմեր են կիրառում, որպեսզի մեր հայրենակիցները այլևս չբախվեն այն խնդիրներին, որը բավականին դժվարացնում է իրենց հարցերը։ Խնդիր առաջին, որին տարբեր հանդիպումների ժամանակ մեր հայրենակիցները մեզ դիմում են, բազմաթիվ նաև նամակներ եմ ստացել ես, ես հարց տալու իմ հնարավորության ժամանակ ասել եմ, բայց եւս մեկ անգամ օգտվելով առիթից ուզում եմ այս ամբիոնից էլի խոսել 16 միլիոնների ծրագրի անհասանելիության մասին, հատկապես այն խոցելի խավի, որ ունի բազմազավակ ընտանիք, ինչ որ մի պահի բանկային խնդիրների պատճառով կամ ինչ որ մեկին երաշխավոր դառնալու պատճառով այսօր զրկված է այդ ծրագրի շահառուն դառնալու։ Տեսեք, ես այսպես եմ պատկերացրել այդ ծրագիրը 16 միլիոնների հետ կապված, որ առաջնահերթ հնարավորություն պիտի ունենան այդ բնակարանները կառուցելու այն մարդիկ, որոնք որ դրա անհրաժեշտության կարիք ունեն։ Այսինքն, այն մարդիկ, որոնք մինչ այդ պահը չունեն բնակարան, բազմազավակ ընտանիք ունեն, բազմազավակ ուրեմն ընտանիքի անդամներ ունեն, որոնք նաև այս ամբողջ ընթացքում, չգիտեմ, տարիներ շարունակ զրկված են եղել բնակարանից, մեր զոհված հերոսների ընտանիքի անդամները, եւ առաջնային պիտի լուծվեր այդ մարդկանց բնակարան ունենալու խնդիրը։ Բայց մի կողմից պետությունը տրամադրում է այդ գումարը, մյուս կողմից բանկերը խոչընդոտում են, խնդիրներ են ստեղծում, որ մարդիկ այդ բնակարանները կառուցեն։ Դրանք բազմաթիվ են այդ օրինակները, եւ օր առաջ պիտի այդ խնդիրը լուծվի եւ ի վերջո մարդիկ բնակարան ունենալու հնարավորություն ունեն։ Այդ ծրագիրը, կներեք, նրա համար չի, որ 3 տուն ունեցողը 4-րդ տունն էլ ստանա, կամ նրա համար չի, որ սահմանամերձ գոտում ինչ որ մեկը, կներեք, ամառանոց ունենա։ Տենց օրինակները շատ են։ Տենց օրինակները շատ են եւ ցավալիորեն կրկնում եմ, բավականին շատ դիմումներ ենք ստանում եւ ի վերջո այդ խնդիրը պիտի լուծվի։ Մի քանի անգամ ասել ենք, մի քանի հնարավորություն ունեցել ենք սրա մասին խոսելու դեռ 1 տարի առաջ, բայց էլի խնդիրը չի լուծվում։ Հաջորդը, ես ցանկանում եմ նաև առիթը օգտագործել, խոսել մեր գյուղական բնակավայրերում ապրող մեր հայրենակիցների հետևյալ խնդրին, որը էլի հանդիպումների ժամանակ բավականին շատ են մեզ ուղղում, բնական աղետների հետևանքով տուժած մարդիկ, որոնք որ դառը դատում են, բավականին լուրջ խնդիրներ են ունենում ոռոգման ջրի հետ կապված, բնական աղետից էլ մի հատ էլ տուժում են այդ մարդիկ, վարկային միջոցներ են վերցնում եւ զբաղվում են գյուղատնտեսությամբ, եւ այդ աղետների հետևանքով մարդիկ հնարավորություն չեն ունենում մյուս սեզոնին սկսել իրենց գյուղատնտեսական աշխատանքները։ Վարկերը բավականին ուրեմն բարձր տոկոսադրույքով են, եւ ի վերջո 1-2 տարի, եթե չի հաջողվում այդ ուրեմն իրենց այն ակնկալող բերքը ունենալ, մարդիկ ուղղակի թաղվում են վարկային պարտավորությունների մեջ։ Եւ սկսվում է այդ անվերջանալի այդ շղթան, եւ ի վերջո մարդիկ հրաժարվում են իրենց հողը մշակելուց։ Չափազանց կարեւոր խնդիր է, եւ մենք պետք է առանձին ինչ-որ գործիքակազմերով կարողանանք այդ մարդկանց մատչելի վարկային, ուրեմն մատչելի պայմաններ ստեղծել, որ իրենք կարողանան օգտվել մատչելի վարկային գծերից։ Սա պիտի դառնա մեր գյուղատնտեսության զարգացման գրավականներից մեկը։ Եվ էլի մի կարևոր հարց կա, որին նաև ուզում եմ բոլորի ուշադրությունը հրավիրել։ Ես հանձնաժողովի նիստի ժամանակ ասել եմ եւ խոստացել եմ մեր հայրենակիցներին այս հարցը բարձրացնել, եւ ուզում եմ, չնայած ձեր հետ այդ խնդիրը չի առնչվում, բայց քանի որ խոստացել եմ, պիտի ասեմ դրա մասին, դա սահմանամերձ եւ համայնքներում, հատկապես Տավուշի մարզում, ուրեմն Գեղարքունիքի մարզում, Սյունիքի մարզում, ուրեմն մեր հայրենակիցները 8 խորանարդ մետր փայտի ամեն տարի դա որոշում է, ամեն տարի տրամադրվում էր այդ 8 խորանարդը թափուկ վառելիքի, որտեղ որ նաև մենք ինչ որ չափով կարողանում ենք լուծել մարդկանց ձմեռը տաքանալու խնդիրը։ Այս տարի չգիտես ինչի, դա չի աշխատում եւ բավականին շատ մեր հայրենակիցներ շիվարած չգիտեն իրենց ուրեմն ձմեռվա տաքանալու հարցը ոնց են լուծելու։ Այս խնդիրը շատ հրատապ է եւ եթե մենք մի քիչ էլ ուշացնենք, այս մարդիկ ձմեռվա շրջանում ուղղակի ցրտահարվելու են, որովհետեւ այլ միջոց չունեն բնակարանը տաքացնելու։ Ես չեմ հասկանում, այս ինչ խնդիր է, որ մենք չենք կարողանում արագ այս խնդիրը կազմակերպել, լուծել։ Սա կրկնում եմ, չափազանց կարևոր է, եւ հանձնաժողովի նիստի ժամանակ ես այս խնդիրը բարձրացրել եմ, բայց մինչեւ այս պահն էլ այդ խնդիրը չի լուծվել։ Չի լուծվել այդ խնդիրը։ Խոսում ենք տարբեր բաներից, այդտեղ կարանք քննադատենք իրար եւ այլ եւ այլը, բայց ժողովուրդ, այդ մեր բոլորիս հայրենակիցներն են։ Կապ չունի ում է ընտրում այդ մարդը, ում, չգիտեմ, աջակիցն է եւ այլ եւ այլը։ Բայց խնդիրները պիտի լուծվեն այստեղ եւ ազգային ժողովի պատգամավորը որ խնդիր է բարձրացնում, կառավարությունը պիտի աչալուրջ լինի այդ խնդիրները լուծի, այդ մեզ համար չենք այդ խնդիրը բարձրացնում, այդ մեր հայրենակիցների համար ենք բարձրացնում։ Թե պիտի իշխանական պատգամավոր լինենք, որ 5 րոպեում այդ հարցը լուծվի։ Ասում եք նորմալ բան չեք ասում։ Քիչ ա եղել հարյուրավոր դիմումներ ենք ուղարկել, ձեզ անպատասխան ա մնացել։ Էլի մեր քաղաքացիներին վերաբերելի ու կապ չունի, ես չեմ էլ հետաքրքրվել այդ մարդը ում ա ընտրում։ Ինձ համար բացարձակ նշանակություն էլ չունի։ Ասում եք, ամիսներ առաջ ասում եք Սովետաշենի աղբանոցը, ինձ էլի հարյուրավոր դիմումներ են գրել, մարդիկ ասում են, այս պայմաններում հնարավոր չի։ Էլ չենք կարողանում այս պայմաններում, ասում են, այլևս հնարավոր չի։ Այդ տարածաշրջանի ժողովուրդը ուրեմն դատապարտված են այդ, չգիտեմ, այդ թունավոր ծուխը շնչելու։ Մինչև Երևան քաղաք չհասավ, չհասկացան խնդրի կարևորությունը։ Բա ասել ենք, տարիներ շարունակ, ամիսներ շարունակ ասել ենք, որ այս խնդիրը կա, գոյություն ունի։ Ասում է, չէ, ասում է, անդիմությունը գնացել, ասում է, Սովետաշենի աղբանոց, ասում է, այրել է։ Այնտեղ գրառումներ կար, էլի, չեմ ասում, պատգամավորներից էր, բայց էլի ձեր դաշտի ժողովուրդն են, հալ, լավ, ամոթ է, ամոթ է։ Վերջում շատ երկար եմ մտածել այս հարցի մասին, խոսել չխոսել, բայց էլի պատեհություն ուզում եմ օգտագործել, խոսել դրա մասին, ինձ համար շատ մի ցավոտ միջադեպի մասին։ Տարիներ շարունակ ես իմ ընկերների հետ այն զորամասը այցելել ենք, ծաղիկներ ենք խոնարհել մեր զոհված ընկերների հիշատակին։ Տարիներ շարունակ։ Այս տարի ապիկարությունը հասել է այն մասշտաբի, որ ինձ արգելել են մտնել զորամաս իմ ընկերների հիշատակի ծաղիկներ խոնարհելու, ասելով, որ այս մարդը եթե ձեզ հետ է, մենք չենք կարա ձեզ թույլ տանք։ Ամոթ է։ Մինչև վերին օղակները ասել եմ սրա մասին, համարները ճշտել եմ, զանգել եմ բոլոր պատկան մարմիններին, ամոթ չի ձեզ։ Պաշտպանության նախարարություն, լիքը խնդիրներ ա եղել, ես տեղի չեմ բարձրաձայնել, ձեզ առանձին ասել եմ ինչ ա, ինչ ա ես բան եմ, լրտես եմ, ինձ չի կարելի մտնել։ Իմ ընկերներին, որ Ամերիկայից էին եկել, Ռուսաստանից, պատերազմի մասնակից, իմ պատճառով չէին թողնում մտնել, զորամաս ծաղիկներ խոնարհել։ Էս էլ խու բան հարց չի։ Ինչ, գիտենք առավոտից իրիկուն հետևում եք մեզ, ես իմ չգիտեմ այդ սոնցացերում ինչ, չգիտեմ ինչ տեղատարապ ասես հնչում այ, ես իմ չգիտեմ ընտանիքի անդամներին եւ այլ եւ այլը, բայց գոնե թե այդ հարցով, գոնե թե այդ հարցով կրկնում եմ, չեմ ուզում ստե անունն էլ տալ, բոլորը տեղյակ են եղել դրա մասին։ Իմ ընկերները հրաժարվեցին մտնել զորամասի տարածք, ծաղիկները տվել ենք զինվորին, ասել կտանեք խոնարհեք մեր ընկերների։ Ու ամոթ է, վերջ տվեք այս գործելաոճը։ Ինձ եք ուզում այդ իմ ընկերների առջև ամոթով թողել։